Ռազմական ոստիկանությունն է ստանում անհրաժեշտ հանդերձանքը համավարակից պաշտպանող միջոցները։ Զինուժի ռազմաբժշկական ծառայությունն է հատկացնում հակահամաճարակային հակոկապի անհրաժեշտ քանակը բոլոր ուղություններով բաշխելու համար։ Հայաստանի ոստիկանության հետ համատեղ ուժեղացված ծառայության են անցել նաև ռազմական ոստիկանները բոլոր մարզերում համայնքների մուտքերի ելքերի մոտակայքում։ Ռազմական ոստիկանության ուշադրության կենտրոնում զինուժի մեքենաներն են, զին ծառայողները, նրանց շարժը։ Վայոց ձորի մարզի տարածքում իրականացվում են երկու հսկի ճանցագրային կետերում շուրջօրյա ծառայություն, հսկվում է պաշտպանության նախարարության մեքենաների մուտքը, ելքը, ստուգվում են, իսկ Եղեգնաձոր և Վայ քաղաքում իրականացվում է շուրջօրյա շրջիկ ծառայություն, ստուգվում են նաև մեր Կայազորի տարածքում սննդի մատակարարման մեքենաների անցուդարձը, նրանց թույլտվությունը, անձնակազմը։ Ռազմական ոստիկանության խմբերն ապահովված են հանդերձանքով ու շուրջօրյա լիարժեք ծառայություն իրականացնելու բոլոր պայմաններով, և ամենակարևորը ակտիվ գործակցում են ուժային կառույցների առողջապահական հաստատությունների հետ։ Եթե զինտեխնիկայի զինվորական մեքենայի վարորդը ջերմություն չունի և ներկայացնում է անհրաժեշտ փաստաթղթերը, ապա կարող է շարունակել ճանապարհը։ Հակառակ դեպքում շարժը դադարեցվում է։ Կա համապատասխան բուժ աշխատակիցներ անհրաժեշտության դեպքում։ Նոր ջերմաչափում ենք կատարում, նոր երթևեկ թույլատրում ենք։ Նույն ծառայությունը ունենք մարզի տարբեր շրջաններում, տարբեր քաղաքներում և գյուղերում։ Մարզային բոլոր քաղաքներում նույնպես ռազմական ոստիկանությունը շրջում է, տեղում հսկում զինվորականների ելումուտը, աշխատանքային ու ոչ աշխատանքային օրերին, ցերեկն էլ, գիշերն էլ։ Ստուգում ենք զինվորական մեքենաները, նրանց շարժը, որտեղ են շարժվում, ինչ ուղղությամբ, նշում ենք նրանց բանահամարանիշները, զին համարանիշները։ Ելումուտն Արցախի Հանրապետություն խիստ սահմանափակ է, այստեղ նույնպես անցակետեր են տեղադրված։ Հենց հայկական երկու հանրապետությունների հատման կետում ոչ միայն ստուգում, այլև ախտահանում են ռազմական նշանակության միավորները, սպաներին պատկանող մեքենաները։ Ստուգումները իրականացնում ենք, ճշտում ենք պատճառը, այցի, մուտքի, այդքանից հետո մենք ուղեկցում ենք ախտահանման կետ։ Ավտոմեքենաներն ախտահանումը նոր արդեն թույլատրում է մուտքը Հանրապետության տարածք։ Հետապահությունը սահմանված է, Կայազորների ռազմական ոստիկանները օրը երեքական խմբերով կփոխարինեն միմյանց ու կհետևեն անցուդարձին այնքան ժամանակ, որքան կարիքը լինի հանուն անձնակազմի առողջության ու զինուժի անվտանգ առաքելության ապահովման։ Դավիթ Դավթյան, Արամ Սիմոնյան, զինուժ,